107 Սաղմոսի մեջ այսպիսի խօսքեր ա ուղղված, սիրելիներ, մի քանի կարևոր մտքեր ես ուզում եմ կարդանք եւ նայենք։ Մենք, ասեմ ձեզ, քուրեր, եղբայրներ, մենք լուրջ վերջի ժամանակների մեջ ենք, հավատացեք, ժողովուրդ ջան։ Ես լուրջ եմ ասում, որովհետեւ Տիմոթեոսի թուղթը ասում է՝ չար ժամանակներ պիտի գան, եւ այսօր չար ժամանակներ ա։ Մարդիկ պատճառ են ման գալիս, որպեսզի մի չնչին, մի ստից, մի բառից իրանց մեջի ներսի եղած նեղվածությունից, վրդովվածությունից, բորբոքումից, որպեսզի դուրս ժայթեն, որպեսզի մի բան գտնեն, որ մի բան ասեն մեկին։ Մարդիկ ման են գալի մի մեղավոր մեկին գտնեն։ Եւ սա քանի գնաց ավելի պետք է սարսափելի դառնա։ Եւ ամեն մարդ ման ա գալի մի խոսք բռնի, որ այդ մի խոսքով իրա դիմացինին հոշոտի, թեկուզ գիտակցաբար, թեկուզ անգիտակից։ Եւ սա ավելի պետք է շատանա, քուրեր, եղբայրներ։ Եւ պետք կատարվի այն խոսքը, որ Տերն ասում է, որ սուրբերը ավելի պետք է սրբվեն, մեղավորներն էլի ա մեղավորվեն։ Կեղտոտներն ավելի կեղտոտվեն, մաքուրներն ավելի մաքրվեն։ Այս զատումը պետք է տեղի ունենա, որ ասնի այն խոսքին, որ Տերն ասեց. «Երբ որ գամ երկրի վրա, հավատք կգտնեմ»։ Ես մեկ-մեկ մտածում եմ, ասում, այ մարդ, Նոյի ժամանակ միլիոնավոր մարդիկ են ելել։ Լավ, այդ քանի մեջ մենակ այդ մի մարդն էր, այդ մի ութ հոգին փրկվեցին, խել ուրիշ մարդիկ չկային։ Այ ինչպես Նոյի օրերում գնաց, որ հասավ ընդամենը մի ընտանիք փրկվեց։ Այդպես էլ այս աշխարհի մեջ գնալու ա մեր կյանքը հասնի մի վիճակի, որ շատ քչերից քչերը փրկվեն։ Որովհետև Տերն ասում է, եթե Իսրայելը ծովի ավազի չափ լինի, մնացորդը պիտի փրկվի։ Բայց Աստված չանի, որ մենք այդ կորսվողների մեջ լինենք, այլ Աստված տա, որ մենք այդ մնացորդի մեջ լինենք, ժողովուրդ ջան։ Իսկ դա կախված է քեզանից։ Խոսում ես մարդուն, մարդուն ասում ես՝ ապաշխարի, դառ Հիսուսին, նեղանում է։ Մարդուն ասում ես՝ մկրտվի, ասում է, նեղանում է։ Ոնց ես ապշած, բա ինչ ասենք, լավ, ժողովուրդ ջան։ Բա ինչ քարոզենք։ Ասենք գնացեք, քեֆ արեք, կերեք, խմեք, ինչ ուզում եք արեք, ես կմեռնեմ, բայց այդպիսի բաներ չեմ ասի։ Ավելի լավ է ես մեռնեմ, քան թե հանկարծ տենց մոլորություն ես կխոսեմ։ Մենք պետք է ճշմարտությունը խոսանք։ Եւ դրա համար նրանք, ովքեր ճշմարտությունից են, նրանք այդ ճշմարտությանը պետք է գան, թեկուզ քչերը։ Բայց նրանք, ովքեր ճշմարտությունից հեռու չեն, օրեցօր նրանք պիտի հեռանան։ Օրեցօր պետք է նրանք հեռանան։ Աղոթեք, որ դուք դրանց մեջ չլեք, ես էլ դրանց մեջ չլինեմ։ Լա տեսեք ինչ ասում 107 Սաղմոսի 10 համարից։ Նրանք, որ նստում էին խավարին եւ մահվան շուքում, նեղությունով եւ երկաթով կապված, որովհետեւ Աստծո խոսքերին հակառակ կացան եւ Բարձրյալի խորհուրդներ անարգեցին, եւ նա նրանց սիրտը խորանացրեց նեղությունով, որ տկարացան, եւ ոչ ոք չկար, որ օգներ, եւ դեպի Տերը աղաղակեցին իրանց նեղությունում, եւ նա նրանց փրկեց նրանց վշտերից։ Ինչ ասում, ժողովուրդ ջան, ասում է, նրանք, որ նստում էին խավարի ու մահվան շուքում, նեղությունով եւ երկաթով կապված։ Այսօր, ժողովուրդ ջան, այդ խավարի շուքը սատանան բռնել է մարդուն, եւ մարդուն երկաթի կապանքներով կապել է, եւ մարդ այսօր մեղքի անօրենությունով կապված է, եւ չի տեսնում այս ամեն մարդը։ Գիտեք, ներող կլինեք, մի հատ կոպիտ օրինակ պետք է բերեմ աշխարհի, որ պարզ լինի։ Ես շատ եմ սիրել գյուղ, ու մինչև էլ սիրում եմ, եւ հիշում եմ, երբ որ գյուղում էինք, փոքր ժամանակ տատս այնտեղ էր, գնում էինք, մի քանի տարի ես այնտեղ մնացել եմ ծնողներիս հետ։ Մենք կով ունեինք, տատս կով ուներ։ Եւ այս հորթը, երբ որ ծնվում էր գարունը, որ խոտը նոր էր դուրս գալիս, այս փոքր հորթին տանում էինք, սենց թոկը կապում էինք իրա վզին, ու օրը գնում ենք։ Այս հորթը սենց ման էր գալի, թամամ խոտ ուտել էր չգիտեր, սա մի փոքր, մի փոքր, մինչեւ կամաց-կամաց մեծանում էր։ Այս հորթը որ փոքր էր, իր համար սենց գնում էր, այդ թոկ իրան հերիք էր անում։ Այդ մի փոքր խոտը ուտում էր, նստում էր, ջուր էր խմում, հանգիստ էր։ Բայց որ այս աշնան կողմը արդեն մի քիչ մեծանում էր, այն վայրի բոռեր են ասում, այն մեծ ճանճերը, որոնք սրանք կենդանիներին, ասենք, կովերի վրին ծակում են, ձվերը դնում են կովի կաշվի մեջին, ու սաղ ձմեռ այդ ձուն կովի կաշվի մեջ մնում է ու վերջը գարնանը այդ կովի կաշվից դուրս է հրչեմ, շատ սաստիկ ծակում էին։ Եվ որ այս բոռերը արդեն սկսում էին այս կովերին, հորթերին ծակել, այս հորթերը ուժեղ ցավից վազում էին։ Բայց ինչքան էին վազում, այնքան մինչև որ թոկի սահմանն էր։ Այդ թոգը ինչքան այդ սահման էր, այդքան էին վազում, ու այդ չէր կարում արդեն այս թոգի, այդ օրուկի չորս կողմը այս հորթը սենց վազում էր, այդ ցավից, բայց չէր կարողանում փախներ։ Իսկ առաջներում գարնանը այդ թոգ իրան պետք չէր, այդ մի պուճուրն ուտում էր, սկի թոգը պետք էլ չէր որ ձգվեր։ Այսօր, ժողովուրդ ջան, սատանան մարդին կուրացրել է եւ մարդին կապերով, կապանքներով կապել է, եւ այս մարդը չի հասկանում, որ ինքը գերության մեջ է, չի հասկանում, որ ինքը կապանքի մեջ է, որ ինքը նեղության մեջ է։ Դժվարությունը, նեղությունը, պրոբլեմը երբ որ գալիս է, միշտ մեղավորը հանում դիմացինին։ Եւ նաեւ Աստծուն։ Եւ շատ ժամանակ ասում է. «Մեղա եմ, Տեր ջան, բա որ Աստված կա, խի սենց եղավ, բա որ Աստված կար, ինչի սենց եղավ»։ Աստված, իմացեք, բարեկամներ, ոչ մեկին վատություն չի արել ու չի էլ անելու։ Նրա մեջ վատ բան չկա։ Աստծո բնույթը սեր է, իսկ սիրո մեջ վատություն, անօրենություն չկա։ Եթե մի չար բան կա, եթե մի դժվարություն կա, մի հատ պրոբլեմ կա, դա իմ ու քո մեջ է, դա մեր հին բնույթն է, որը որ մեզ գերել է։ Եվ այսօր մարդը չհասկանալով նեղվում է, վիրավորվում է, բա խի Աստված սենց արավ։ Աստված չի արել, դա քու խելքն արել, իմ խելքն արել, իմ ցանկություններն արել։ Եվ ասում է, խավարի շուքում նստած էին երկաթով կապված։ Հիմա մարդը կապված է նեղության մեջ, պրոբլեմի, դժվարության մեջ։ Ինչի համար այս ամենը բացատրում է, ասում է, որովհետև Աստծո խոսքերին հակառակ կացան եւ Բարձրալի խորհուրդները անարգեցին։ Այսօր մարդը գիտի, Աստծո մասին գիտի։ Ստեղ նստած եք բավականին մարդիկ, բոլորս էլ գիտենք, ես էլ ձեր հետ միասին։ Բոլորս էլ, որ ստեղ եկել ենք, անկախ նրանից ինչ հոգևոր վիճակի մեջ ենք, ինչի համար ենք եկել, բոլորս էլ գիտենք Աստծո մասին։ Բոլորս էլ գիտենք Աստծո խորհուրդները, բայց ինչքանով ենք մենք այդ խոսքը մեր մեջ կյանք դարձնում։ Ինչքանով ենք այդ խոսքին մենք հնազանդվում։ Տերն ասում է. «Իմինները իմ ձայնը կլսեն ու իմ հետևից կգան»։ Այսօր ինչքանով ենք մենք այս ձայնը լսում։ Ինչքանով եմ ես իրա հետևից գնում։ Է, գիտեմ, այո, գիտեմ, բայց դուրս եմ գալի, գողը գնում այլի գողություն անեմ, անառակը գնում այլի անառակություն անեմ, խաբեբան գնում այլի խաբեություն անեմ, բամբասողը գնում այլի բամբասեմ, չարը գնում այլի չարություն անեմ, է, գիտ ինչ օգուտ։ Ինչ օգուտ այդ խոսքը, ինչ պետք է արզի այդ մարդի վրա, եթե նա պետք է իրա չար ճանապարհներով գնա։ Թող Տերը օգնի, ժողովուրդ ջան, որ մենք ոչ թե խոսքը միայն լսողներ լինենք, այլ այդ խոսքը մեր մեջ կյանք դարձնողներ։ Այդ խոսքը պետքա գա, որովհետև ասում է, այդ խոսքը, նա իրա խոսքը կուղարկու, այդ խոսքը կբժշկի, այդ խոսքի հայտնությունը պիտի գա քո ներսը, որ քո ներսը բժշկվի։ Մինչև այդ խոսքը չհայտնվի, դու չես փոխվելու, ես չեմ փոխվելու։ Ինչքան ուզելի, ինչքան ուզի չարչարվես, ինչքան ուզի նեղություն քաշես։ Դրա համար մենք չպետք է խոսքին հակառակվենք։ Իսկ այդ խոսքը Տեր Հիսուսն է։ Հովհաննու ավետարան առաջի գլխի հենց առաջի համարից ասում է. «Սկզբում էր Բանը, եւ Բանը Աստծո մոտ էր, ու Բանը Աստված էր։ Ամեն բան նրանով եղավ, ու առանց նրան ոչինչ չեղավ»։ Ռուսերենում գրված է. «Сначала было слово, и слово было у Бога, и слово есть Бог»։ Հունարենում գրված, ասում է, սկզբում էր այդ լոգոսը։ Դա համար, ասում է, ինչի համար է մարդը նեղության մեջ, ինչի համար է մարդը տառապանքի մեջ, որովհետև հակառակ է Աստծուն։ Հակառակ է Աստծուն։ Երբ որ կարդում ենք Հռոմեացիս թուղթը, քուրեր, եղբայրներ, ասում է, առաջ հրեային պատիժ, նոր հույնին, օրհնություն առաջ հրեային, նոր հույնին։ Որովհետև հոգևոր մարդը, հոգևոր մարդը, Աստծուն իմացող մարդը ավելի մեծ պատժի պիտի ենթարկվի, քան թե այն անապաշխար մարդը, որ Աստծու մասին չգիտի։ Որովհետև Սուրբ Գիրքը այսպես ասում, ասում է, եկավ խավարի մեջ ժողովրդին, ասում է, չճանաչեցին նրան։ Եկավ իրաններին, իրանները չընդունեցին։ Այսինքն խավարի մեջ նստող մարդը չգիտի, այդ մարդը ոնց գիտի իր համար, չգիտի Աստծո մասին, չգիտի Աստծո պատվիրանների մասին, իր գաղափարով, իր հոգով գնում է։ Բայց եթե դու ճանաչում ես Հիսուսին, դու լսել ես նրա խոսքը, դու նրան վայելել ես, առել ես համը, այդ անձնավորությունը, որ Ենոք եղբայրը հիշեցրեց, ասում է, 3 անգամ ինձ փրկել է Հիսուսը, այսինքն դու քու բերանով դավանում ես, որ Հիսուսը քեզ փրկել է 3 անգամ, եւ այսօր դու մերժում ես, դու պիտի հաշիվ տաս։ Ես էլ պետք է հաշիվ տամ։ Եվ որ Պողոսը կանգնեց Ֆելիքս կուսակալի առջև, Գործք առաքելոցի մեջ, ասաւ, ով կուսակալ, ասաւ, հիշի, որ մի օր մեռելների հարություն կա, եւ բոլոր մեռելները թե կենդանիները պետք է կենդանի Աստծո առջև կանգնեն, Եւ ամեն մեկը իր արածի եւ ապրածի համար պէտք է հաշիւ տայ։ Եւ ամեն մեկը իր գործածի համար, թէ յայտնի, թէ գաղտնի, թէ բարի, թէ չար, պէտք է Տիրոջ առաջ հաշիւ տայ։ Դա համար, բարեկամներ, թող Սուրբ Հոգին օգնի, որ հասկանանք, եթէ մենք նեղութեան մէջ ենք, մեղաւորը մենք ենք, որովհետեւ մենք Աստծու խօսքը զանց ենք անում։ Մենք գիտենք Աստծու խօսքը, բայց հեռու ենք մնում։ Իսկ Աստուած իր փառքը ոչ ոքի չի տալիս, յիշէք։ Աստուած մարդ չի։ Աստուած մարդ չի, յիշէք, նա իր փառքը ոչ մեկին չի տալիս, որովհետեւ նա փառքերի փառաւոր Տերն է, եւ նա իմ ու քու տուած փառքի կարիքն էլ չունի։ Հնեց չի, որ Աստուած սպասում է, վայ, երբ պէտք է Արտակը ասի, փառք քեզ Տեր, որ ինքը փառաւորուի, քաւ լիցի։ Արտակը մեռնի, ապրի, թէ չլի, Աստուած փառաւոր է։ Ամբողջ երկիր ու երկինքը լինի, թէ չլինի, Աստուած փառաւոր է։ Ամբողջ տեզերքը լինի, թէ չլինի, Աստուած փառաւոր է, որովհետեւ այս բոլորը ինքն է արարել, ինքն է ստեղծել, ինքն է յաւիտենական փառաց իշխանը։ Իսկ ինչի համար է մարդը, որ պիտի հասկանայ ու իրա համար է սա ամենը, բայց որ չի հասկանում մարդը, դրա համար էլ մերժում է Տիրոջ խօսքը, ասում է. «Բարձրեալի խօսքն ու խորհուրդները անարգեցին, նրա համար սիրտը խորանեցրեց նեղութիւնով, որ տկարացաւ եւ ոչ որ չկար, որ օգնեց»։ Այսինքն, երբ որ մարդը անարգում է Տիրոջ խօսքը, այդ Բարձրեալի խորհուրդներն անարգում է, Աստուած թոյլ է տալիս նրանց խոնարհուին։ Իսկ մարդը ինչո՞վ է խոնարհվում։ Նեղութիւնով։ Մինչեւ նեղութիւն չկայ, մարդը չի խոնարհվում։ Մինչեւ ցաւը չգայ, մարդի բգին չբռնի, մարդը չի խոնարհվում, որտեւ մարդը ամբարտավան, գոռոզ, հպարտ մեկն է։ Եսայի մարգարեն էսպես ասում, ասում է. «Դու էն օրն ես բարձրանում, երբ որ իմ գոռոզ, ամբարտավան հպարտությունը ջարդում ես»։ Գիտես, մարդը իրան թագաւոր ազգում։ Հիշում եմ մեր Պարսկաստանի հայ եղբայրը, իր եղբայրը, Վարդան եղբայրը, երբ որ 90-ական թվականներին մեր Կայարանի ակումբում պաշտամունք էր, մի հատ վկայություն տվեց։ Ասում եմ, Պարսկաստան մի հատ վարորդ կար, ասում է, շատ ուժեղ, հաղթանդամ ֆիզիկապես, շատ ուժեղ աժդահա մարդ էր, ասում է, շատ ուժեղ էր։ Ասում է, բոլորը իրանից, ասում է, լավ դրբով մարդ էր, բոլորը քաշում էին, վախում էին։ Ասում է, երբ որ մի օր սրան, ասում է, խոսացինք Հիսուսի մասին, ասա, վայ ախպեր, ինչ Աստված, արես իմ Աստված, իմ ոտքերի մեջ է, իմ ուժը, իմ զորությունը, ես եմ իմ Աստվածը։ Ասում է, մեկ էլ չանցկացավ ընդամենը մի քանի շաբաթ, այս մարդը մեքենան ավարիա տվեց ու երկու ոտքը կտրեցին, ծնկներից վերև։ Ասում է, կտրել են, հմի գնացել ենք, ասում է։ Գնացինք նորից հարևաններ, ասում է, այցելել ենք, հե, ասում են, բա ուր է քու Աստվածը։ Այդ ոտներդ էին քու ուժը, ուր է քու Աստվածը։ Ժողովուրդ ջան, այսօր մարդը մինչև չտկարանա, խելքը գլուխը չի գա։ Իսկ այդ տկարացումը երկար պրոցես է տևում։ Տարիներ կարա քաշի։ Հոգևոր մարդը մինչև անապատ չմտնի, ինքը իրան չի ճանաչի։ Լա նայեք, թե Պողոսը մտավ այդ անապատ, 14 տարի Պողոսի մասին խաբար չկա։ Մեկ է 14 տարի հետո գալիս ասում է, այսքան բան եղա, այսքան հառական քաշեցի, այսքան ծովի անդունդը մնացի, այսքան ծեծ կերա, Կրետե ինձ սենց արեցին, էս արեցին։ Այդ որտեղ էր անցկացել խոնարհության ճանապարհին։ Հովսեփը ուներ Տիրոջից, որ պետքա իր հոր ժառանգորդը լինի, որ պետքա ամբողջ Իսրայելը իրան խոնարհվի, ինքը պետքա Իսրայելի փրկիչ լինի, բայց 20 տարի բանտում էր, գերության մեջ էր, ստրկության մեջ էր։ Ինչ եք կարծում, սատանան չէր ասում, Հովսեփ, բա ուր է այն տեացը, տերացը։ Հովսեփ, այն որ ցորենի խուրձերը խոնարհվում էին, արևն ու լուսինը հերդ ու մերդ քեզ խոնարհվում են, բա ուր է Հովսեփ, ասում էին, բայց նա հավատում էր Տիրոջը։ Եւ Տեր իր խոսքի հետևը կայնած էր։ Ժողովուրդ ջան, թող Սուրբ Հոգին օգնի մեզ, որ մենք հասկանանք, եթե նեղությունը մեր կյանքի մեջ գալիս է, կլի հիվանդություն, կլի նեղություն, կլի տառապանք, դա մի բանի համար առաջնային է, մեր խոնարհվելու համար։ Դրա համար մենք ոչ թե պետք է խառնվենք իրար, թեկուզ ես էլ եմ շատ խառնվում, խառնվենք իրար, ասենք, այլ գնանք ասենք, Տեր, որտեղ ենք սայթաքել, ինչն ա եղել, որտեղից եմ ես ընկել, որտեղ եմ ես իմ դուռը բացել, որ թշնամին կարողացել այդ դռնով ներս մտնե, որտեղ այն պատուհանը բացվել, որտեղ այդ ճեղքը առաջացել, որ այդ ճեղքով թշնամին կարողացել է ներս մտնի, ինձ օգնի, որ այդ ճեղքը փակվի, որ այդ պատուհանը փակվի, որ այդ դուռը փակվի։ Դա համար, ժողովուրդ ջան, մենք լուրջ պետք է հասկանանք։ Այո, նեղությունը նրա համար է, որ մարդը խոնարհվի։ Առակացի մեջ գրված է։ Ասում է, մարմինը տկարանալուց անձը դադարում է մեղք գործելուց, որովհետև Աստված այնքան մեծ սիրող ողորմած Աստված է, որ նա ամբարիշտի կորուստը չի ուզում։ Նա չի ուզում աքսորված աքսորված մնա։ Նայում ենք Հեզաբելի մասին պատմությունը տալիս է ամբարո այդ կնոջ մասին, բայց Աստծո սերը այնքան մեծ էր, Հայտնության գրքի մեջ ասում է, այդ ամբարոյին գցեց անկողին, որպեսզի մարմինը փթի, որ հոգին փրկի։ Մարմինը փթի, բայց որ հոգին փրկվի, որովհետև մեր հոգիները անմահ է, մեր մարմինը ժամանակավոր է, ժողովուրդ ջան, չգիտեմ քանի տարի։ Այս վերջերս որ Սամվել եղբոր հետ էինք, մեկ էլ Սամվել եղբայրը որ բան արավ, վերջի խորհրդը մի երկու շաբաթ, մի երեք շաբաթ չկա, եւ որ հրաժեշտ տվեցինք, մեկ էլ խոսած բան, մեկ էլ մեռավ, թե այ Սամվել ախպեր, զենքերդ վայր ես դնեմ։ Ժպտաց ասավ, ավո ասավ, զենքերս վայր չեմ դնեմ։ Իրողությունն է, պիտի գնամ ասավ։ Պիտի գնանք ասավ, ոչ չենք մնալու։ Եթե Տերը հրաշք չանի, պիտի գնամ, պատրաստ էր, գիտեր, ժողովուրդ ջան։ Հիմի ուզես չուզես մի օր պիտի գնաս, չգիտեմ քանի տարի պիտի ապրես։ Այդ որ գնում ես, ով է քեզ դիմավորելու, ուր ես գնում, երանի եթե դու իմանաս։ Որովհետև այսօր շատ շատերը գնում են, բայց չգիտեն, թե իրանց ով պետք է դիմավորի։ Երանի նրան, ով որ գիտի, որ իրան ով է դիմավորելու։ Երանի նրան, ով որ իր դիմավորողներին սպասում է։ Գիտեք, դրա համար մենք պետք է մի բան հասկանանք։ Հիշեք, ցանկացած նեղություն, դժվարություն, սա նրա համար է, որպեսզի մենք խոնարհվենք։ Որովհետև երբ որ մենք խոնարհվում ենք, մենք ենթարկվում ենք Աստծո խոսքին։ Բայց երբ որ մարդը ինքը հպարտ ամբարտավան է, իրա վրա մի բան է կարծեմ, ես, ես, Տերն ասում է, դե դու գնա։ Որովհետև ընդամենը մեկ իրավունք ունի ասելու ես եմ։ Դա Տերն է։ Եվ որ Տերը Մովսեսին կանչեց եւ ուղարկում էր, որպեսզի Մովսեսը գնա Իսրայելին Եգիպտոսից ազատելու, ասավ. «Լավ, Տեր, գնամ ինչ ասեմ, ասեմ ով ինձ ուղարկել»։ Ասավ. «Գնա, ասա, եսն եմ, եմն եմ, ես եմ որ եմ, ես եմ ուղարկել»։ Եվ մեկն էլ ուզեցավ ասի ես եմ։ Եվ նա խորտակվեց ու հավիտենական կրակից ծմբի լճի մեջ իր տեղը պատրաստվեց։ Դա դևն է, որ նա ուզեցավ համարձակվի եւ Տիրոջ հետ ասի ես եմ։ Դա համար թող Սուրբ Հոգին օգնի, ժողովուրդ, որ մենք խոնարհվենք։ Եւ 19-րդ խոսքի մեջ, 19-րդ խոսքի նույն 107 Սաղմոսի, եւ դեպի Տերը աղաղակեցին իրանց նեղությունում, եւ նա նրանց փրկեց իրանց վշտերից, եւ իր խոսքը ուղարկեց, եւ նրանց բժշկեց, նրանց ազատեց իրենց կորուստից։ Երբ Տերը այս ամենն արավ, երբ որ դեպի ինչ արեցին, Տերը աղաղակեցին։ Եվ որ ասում է դեպի Տերը աղաղակեցին իրանց նեղությունում, նա նրանց ինչ արավ, բժշկեց։ Իսկ ինչպես բժշկեց, եւ որ խոսքը ուղարկեց։ Այսինքն մինչեւ խոսքի հայտնությունը չգա մարդու կյանքի մեջ, այս մարդը բժշկություն չի գտնի, քուրեր եղբայրներ։ Դա համար թող Սուրբ Հոգին օգնի մեզ, որ մենք լուրջ սրա վրա խորենք։ Լուրջ մենք այսօր նայենք, ինչքանով ենք մենք այդ խոսքը մեր մեջ կյանք դարձրել։ Դավիթն ասում է. «Քո խոսքը իմ ոտքերին լույս է, իմ ճանապարհներին ճրագ»։ Այս խոսքն է, այս խոսքն է, որ պետք է հայտնվի մեր կյանքի մեջ։ Եվ եթե այսօր դու այս խոսքի հայտնությունը չունես, այս խոսքը քո հետ չի աշխատում, դու ոչ մի բան էլ չես կարող հասնել։ Կգաս, կաղոթես, կհավատաս, կգնաս մի օր, մի շաբաթ, մի տարի, մի ամիս, 20 տարի, ու վերջում եք թողես ու կգնաս։ Բայց երբ որ խոսքի հայտնությունն է գալիս, նա բերում է բժշկություն, նա բերում է հայտնություն, նա բերում է օրհնություն, որովհետև այդ խոսքը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Օրհնյալ է Տերը, օրհնյալ է նրա մեծ սուրբ անունը, ժողովուրդ ջան։ Հիշենք, որ երբ որ մարդը խոսք անարգում է, նեղություն է Տերը թույլ տալիս, որովհետև այդ նեղության մեջ մարդը խոնարհվում է։ Այդ տկարության մեջ, հիվանդության մեջ, պրոբլեմի մեջ, դժվարության մեջ մարդը խոնարհվում է։ Երբ որ խոնարհվում է, Տիրոջ ձայնը լսում է, սկսում է աղաղակել Տիրոջը, այդ ժամանակ Տերը ողորմություն անում ու բժշկում է։ Բայց մինչև չաղաղակի, Տերը ոչինչ չի անի։ Գիտեք ինչու՞։ Որովհետև Սուրբ Գիրքը հիշեցնում է, որ Տիրոջ աթոռի հիմքը սրբությունն ու արդարությունն է։ Աստված սուրբ Աստված է, արդար Աստված Աստված է։ Նա չի կարա որից է մեկին առանց նրա հրավիրելու, առանց նա կանչելու, ինչ որ մեկի կյանքի մեջ ինչ որ բան անի։ Որովհետև եթե նա անի, նրա իշխանը օդի, նախկին Տերը պիտի ասի. «Էս մարդը իմ գերին է, էս մարդը իմ ծառան է, ինչի ես դու Սուրբ Աստված զոռով, քու ուժով անում, դե եթե բարի Աստված ես, արդար ես, թող ինքը իրա որոշումը կայացնի»։ Այդ դրա համար, ժողովուրդ ջան, թող Տերը օգնի մեզ, որ մենք տեսնենք ու Տիրոջը գանք։ Թող Տերը փառավորվի։ Շատ ժամանակ էս նեղությունները, դժվարությունները մենք ման ենք գալիս սրա վրա գցենք, նրա վրա գցենք, մրսեցինք, գրիպ ընկանք, էս չելավ, էն չեղավ, էն մեկը էս արավ, էս մեկը էս բերեց, բայց լավ կլի առաջի հերթին մի հատ ինքնաքննության գնամ։ Տեր, Եթե ես տեղ բաժին ունեի, ինձ ցույց տուր։ Իմ բաժինը ցույց տուր։ Եվ որ Տերը արդեն ասի, էդ կերևա։ Մի բան էլ ասեմ ու վերջացնեմ, պիտի աղոթենք։ Շատ ժամանակ, ասենք, ընտանիքի մեջ հենց որ դժվարություն ալեմ, երեխեքի հետ կապված, հենց որ մի լավ բան են անեմ, հերը գլուխը գոմա, ինձ ակցե, մերն ասում ա, չէ, երեխեն ինձ ակցե։ Հրողբերն ինձ ակցե, տատը, պապը ինձ ակցե։ Հենց որ մի վատ բան ալեմ, կնիկը քեզ ակցե տղետ։ Մարդն էլ, ա, քեզ ակցե երեխետ։ Վատը ուրիշի վրա են գցեմ, լավը ում վրա։ Այ, վատը բերեք մեր վրա վեր ունենք, լավն է տանք մեր Տեր Հիսուսին։ Որովհետև մենք վատն ենք, վատը մերն է, իսկ փառքը, պատիվը, գովեստը, օրհնությունը, փառաբանությունը մեր Հորինն է։ Կանգնենք աղոթքի, ժողովուրդ ջան։